Շնորհավոր, սպարապետի օրը Շատ լավ. Ես ճանապարհ ունեմ, ես կխոսեմ։ Ես քեզ կարող եմ ասել, որ թե բարեկամի մոտ անգել, այլ հակառակորդի մոտ անգել, ես դրանով ես այդ ճանապարհ ունեմ, ես կխոսեմ։ Ես քեզ կարող եմ ասել, որ թե բարեկամի մոտ անգել, այլ հակառակորդի մոտ անգել, ես դրանով ես այդ ճանապարհ ունեմ, ես կխոսեմ։ Ես քեզ կարող եմ ասել, որ թե բարեկամի մոտ անգել, այլ հակառակորդի մոտ անգել, ես դրանով ես այդ ճանապարհ ունեմ, ես կխոսեմ։ Ես քեզ կարող եմ ասել, որ թե բարեկամի մոտ անգել, այլ հակառակորդի մոտ անգել, ես դրանով ես այդ ճանապարհ ունեմ, ես կխոսեմ։